Բարի ձեզ ժողովուրդ ջան, արդեն տևական ժամանակ է համացանցում քննարկվում է պարգևավճարներ եւ նորից պարգևավճարներ, կարծես քուն չունեն մարդիկ։ Նախ առաջինը ասեմ, որ սա տգիտություն է, երբ որ դու մտնում ես ինչ-որ մեկի գրպան, իր ստացած աշխատավարձն ես հաշվում։ Այս իրոք տգիտության գագաթնակետն է։ Երկրորդը։ Ժողովուրդ ջան, այդ որ ասում եք 3 միլիոն։ 3 միլիոն ում է եղել։ Տեղյակ եք։ Կամ այդ 3 միլիոնի մեջ տեղյակ եք, որ երկու աշխատավարձ է մտել։ Ինչ որ օտպուսկի փող է մտել, այսինքն հարցակուրթայիններ ա եղել։ Նոր հետո մնացածը պարգևավճար։ Հերիք չի ընկնեք մարդկանց գրպանները։ Հաշվեք, թե ինչքան փող են աշխատում։ Չէ, նման մարդիկ, ովքեր այդ մասին խոսում են, արժանին Սերժանման, Քոչարյանանման կառավարությանը, որպեսզի իսկի աշխատավարձի օրն էլ չհիշեն, այնքան քեր են երկիրը, որ դրա հույսին չլինեն, որ սենց պակազնոյ ցույց տան, որ ոչ մի պարգևավճար չեն ստանում։ Ժողովուրդ, լսեք մի հատ ձեզ մի բան ասեմ, ուշադիր լսեք։ Մարդը, որ աշխատում է, մարդը պետք է խրախուսվի, մարդը պետք է գնահատվի, մարդուն պետք է շնորհակալ լինես, յուրաքանչյուր կորպորացիա վերցրա, մեծ ֆիրմաներ վերցրա, բոլորն էլ իրանց աշխատողներին խրախուսում են, նորմալ ֆիրմաների հետ եմ, բոլորն էլ խրախուսում են, որովհետև մարդուն պետք է խրախուսես, որ ինքը ուզենա էլ ավելի լավ աշխատի։ Հիմա տեսեք, մեր կառավարության անդամները, լեզուները թիրապետող, ուսումները ունեցող, մագիստրատուրաները ավարտած, իրանք մի հատ միջազգային կայք կա, իրանք հենց այդտեղ իրանց բաները դնեն, անուն ինչա ռեզումեները դնեն, իրանք միանգամից կստանան առաջարկներ արտ երկրներում աշխատելու համար։ Ու չեն ստանա 700,000, 450,000։ Կամ այդ 3 միլիոնի հույսին չեն մնա, կստանան 20,000-ից, $20,000 սկսած աշխատավարձներ։ Հերիք է էլի։ Այս մարդիկ արդեն հերոս են, որ հելել են մեր տունը պահում են, մեր դրոշն ու գերբը պահում են։ Ամեն օր չգիտես ինչ ուժերի դեմ կռիվ են տալիս։ Նստել եք 3 միլիոն եք տրռցնում, հերիք է։ Ով էր բռնել ձեր ձեռը։ Գնայիք սովորեիք, մի քանի ինստիտուտ ավարտեիք, սախքյանքներդ գրքեր գզեիք։ Ոչ թե երկու ոտով պատիզի պատին հենած sense լավ տղա խաղայիք, որ այսօր էլ հելնեք աբիժնիկի նման։ 3 միլիոն պարգևավճար է ստացել։ Ստի մերը թե 3 միլիոնը։ Որտեղից 3 միլիոն տեսե։ Թե որ տենց գրում են, ուրեմն դա վсё, արդեն փաստա։ Աշխատավարձնա, 13-րդ աշխատավարձնա, հարցակուրթայիններն նոր պարգևավճար։ Հերիք այելի։ Իրանք արդեն հերոս են։ Առավոտի ծիրիկուն նենց ուժերի դեմ են պայքարում։ Հենա Սալավիովը հել է նորից լոչվում է։ Որ մենք կորցնում ենք Հայաստանին, կտրիճը քսի ա տվե, աղբոր հետ։ Որտեղ զգում են, որ կրակը մոտենում է ворներին։ Այդ գրողները թե կեննելու պայքար եք դրանց դեմ։ Թե որ հելնում եք դուզ, քայլում եք, մտածում եք այդ է պայքարը։ Մենակ այդ չի պայքարը։ Պայքարը նաև այն է, որ պետք է ուղեղդ աշխատացնես, հնենց պայքարես, որ ոչ քո երկրին, ոչ պետությանը վնասես, ոչ էլ հարաբերություններին, բայց դրա հետ մեկտեղ քո ինքնիշխանությունը պահես, որովհետև ի համեմատ դեռ թույլ ենք։ Հերիքա մտնեք մարդկանց գրպանները, սա տգիտություն է։ Պետք է բռնեն, գրպեն, չրպեն, դες սոված անտրուսիկ թողեն, այն աշխատավարձն տան ձեզ։ Այդ ժամանակ լավա կլինեն, չէ։ Զզվանք արա, զզվանք։ Դիշովկա բաներ մի արեք։ Այն ճակերտավոր ընդդիմություն խաղացող տղերքը, որ հելնում են ասում են 3 միլիոն պարգևավճար, այսքան սոված տուն, այսքան խնդիր եւ այլն եւ այլն։ Վա որ դառնաք ընդդիմություն ազգային ժողով, մը կտենան ոնց եք այդ պարգևավճարներից հրաժարվելու, այսպես լուպայով դնելու եմ նայեմ։ Հերիքա դիշովկա քայլեր անեք։ Զզվելի է, իրոք զզվելի է։ Կամ ինձ ասում են Մերի ջան, հասկացանք իրանք պարգևավճար իրանք աշխատել են, բանդիմությանը խի են տվել, ժողովուրդ, չի կարա կառավարությունը, բռնի մենակ ինքը իրան պարգևավճար տա։ Այսի կլինի աբսուրդ։ Որովհետև այդ նույն, չգիտեք, սատկած են ինչ են այդ ընդդիմությունը, կապ չունի ովքեր են։ Հարցը նա է, որ իրան ժողովուրդ է բերել, իրան ժողովուրդ հանրել, ձայն տվել, մցրել այդ ազգային ժողով։ Ու այն ինչ որ ստանում է կառավարությունը, այն ինչ որ ստանում է ԿՊ պատգամավորը նույնը պետք է ստանա մյուսը։ Չկա տենց բան։ Իմ ու կոն մի արեք։ Հասկացա որ ատում եք դրանց։ Բայց չի նշանակում որ պետությունը պետք է վերցնի էմոցիաներով առաջնորդվի ու ձեր նման մտածի մենակ իրան պարգևավճար տա։ Տես բան չկա։ Լիքը դպրոցների ուսուցիչներ կան։ Առավոտի ծիրիկուն Փաշինյանին հայոյելով բանը ման են գալիս։ Բայց խաբարեք ինչքան են ստացել։ Ամբողջ պետական մարմինը ստացել է։ Ու զարմանալին է որ թենում ես դպրոցի տնօրենը մի հատ լավ լափել է։ Պլյուս է պարգևավճարներն էլ ստացել է։ Բայց հելնում է խոսում է ինչ պարգևավճար, այսի вообще կոմեդիա է, ալա կոմեդիա։ Դուք ավելի լավ պայքարեք այն մարդկանց դեմ, այն անասունների դեմ, որ աշխատավարձները չեն տալիս իրանց ժողովրդին, իրանց աշխատողներին, բայց անունը դնում են որ Փաշինյանը չի տալիս։ Փաշինյանը հենց օրենքը ընդունել, որը յետին ուժ ունի ակազվեցը։ Հա։ Փաշինյանի պատճառով տաղարի ցավը չի կարող իր աշխատողներին աշխատավարձ տա։ Չի կարող ոչ պարգևավճար տա, ոչ աշխատավարձ տա, վիճիցիլի, որովհետև հենց օրենքը ընդունել Փաշինյանը, կառավարությունը, որ դրա պատճառով ինքը չի կարող տա։ Դուք այս մասին մտածեք։
Մեկ է մտածեք, որ Սիսյանին հիվանդանոցը որ սարքում են, դա աշխատողներն էլ են բողոքվում, որ աշխատավարձ չեն ստանում ամիսներով։ Ու աշխատավարձ չտվողը, ասում է Փաշինյանը չի փոխանցե։ Կառավարությունը չի տալիս այդ փողերը։ Այս մասին խոսեք։ Հելեք դրանց անեք թրաս։ Ոչ թե արխիվավճիռ ստացի տարին մի անգամ, տռտոտակ սաղդ։ Նորմալ խնդիրներից խոսեք։ Իսկ ինչ ասում է այն նորությունները, որ ես ստանում եմ։ Ես այս ամեն ինչ կանեմ, որ ստուգեմ։ Մի հատ տեսնեմ Սիսյանի այդ հիվանդանոցը, որ սարքում են, կառուցում են։ Դա աշխատողները ստացել են, աշխատավարձները թե ոչ։ Որ աշխատավարձներն են ստացել։ Ընդհանրապես այդ աշխատողները թող ինձ գրեն։ Թող ինձ գրեն, ես միշտ էլ ով ինձ գրելա, միշտ իր անձը թաքուն եմ պահել։ Այդ հարցում կարաք վստահ լինեք։ Հələ գրեք տենամ աշխատավարձները ստացաք թե չէ։ Էդի մեկ, երկրորդը, այդ ես իմ ինչ ֆարմ, ապսեկաների սեյց։ Ինչ որ Կարեն էր անունը ինչ էր։ Այ հոգնած անգրագետ, նամակներդ եմ կարդացել։ Տեսել եմ ինչքան տագետ անգրագետ ես։ Մի բառի մեջ երկու սխալ անելով։ Բայց ատո կարողանում ես Փաշինյանին մեղադրես, որ նենց օրենքը ընդունե, որ դու տավարից ցավ չես կարողանում, հա, աշխատավարձ տաս։ Ուրեմն եթիմից ծնունդ, լսի, քեզ ինչ եմ ասում։ Մեկ էլ սենց խաղ տվեցիր, այդ ֆարմդ մտնելու է հետևդ։ Անեց կմցնեմ։ Կհանեմ տրաս։ Մեկը չփորձի հանկարծ աշխատավարձի մասով կառավարությանը մեղադրի կամ Փաշինյանի բերած օրենքներին։ Գերանք թքեք, լուրջ եմ ասում։ Այսքանը։